Հայաստանի մարմարյա մարմնավորումը։ Այս վեհաշուք մարմարյա քանդակը Հայաստանի խորհրդանիշն է։ Այն ժամանակին զարդարել է Հռոմի հռչակավոր Ադրիանոսի տաճարը, որը կառուցվել է Անտոնինոս Պիոսի կողմից մեր թվարկության 145 թվականին։ Տաճարում ներկայացված էին Հռոմեական կայսրության բոլոր նահանգները և պատվավոր տեղերից մեկը զբաղեցնում էր Հայաստանը։ Քանդակում պատկերված կինը կրում է ինքնատիպ հանդերձանք և հայկական ավանդական գդակ, որը խորհրդանշում է մեր երկրի ուժն ու ինքնությունը։ Այսօր այս պատմական գլուխգործոցը պահվում է Իտալիայի Նեապոլ քաղաքի Ազգային հնագիտական թանգարանում։ Այն վկայում է ավելի քան 1800 տարի առաջ Հայաստանի ունեցած կարևոր դերի և ազդեցության մասին։ Սա մեր պատմության այն փառահեղ էջերից է, որը պահպանվել է քարի մեջ որպես հավերժական հարգանքի տուրք հայոց պետականությանը։ Եթե այս պատմությունը կարևոր էր քեզ համար, բաժանորդագրվիր, հավանիր ու տարածիր, որպեսզի այն շարունակի ապրել։